Ես եւ իմ նշանակած թիմը կամովին հրաժարվել ենք այն միլիոնավոր ու տասնյակ միլիոնավոր դրամ պարգևավճարներից, որոնք ստացել են այս որոշումը վիճարկող եւ ազատված պաշտոնյաները։ Այդ հարցերը մի անգամ ինչի՞ չեք իրանց ուղղում, որ մենակ ինձ միլիոն, Սամվել Կարապետյանի հաշվին 5 միլիոն 200 հազար չեք Այդքան չի վստահաբերել։ Լավ, բայց Սամվել Անձնական հարցեր, եկեք անձնական Իմ իրավունքն է չպատասխանել ձեր այդ հարցին, հաջորդ հարցին։ Սամվել Կարապետյանի գրպանից եք Ժողովուրդ, բա 4 հոգի զուգահեռ հարց եք տալ, ես բոլոր այդ հարցերը չեմ Մարդիկ այդքան փող են վերցնում, վարկով տուն են առնում, դուք ամեն ամիս եք այդքան վճարվում։ Սամվել Կարապետյանի հաշվին դուք այդ աշխատավարձը ստանում եք միլիոնները։ Ասում եմ, չեք ամաչում ստեղծված այս գործընթացի համար։ Բարոյական է իմ հարցը, հասկանում եք, դուք իրավական Դուք հիմա բարոյական քարոզ եք կարդալ այս գործընթացում։ Ու բացի այդ, ներողություն, Ես պարոն Կարապետյանի Ես պարոն Կարապետյանի, Կարապետյանների ընտանիքի համար բավականին մեծ շնորհակալ գործ եմ արել 3 ամիսներին, 3.5, հարգելի գործընկերներ։ Հիմա հիմնավորեմ ասածս։ Ես, եթե ոչ միլիարդավոր, ապա հարյուրավոր միլիոն դրամների խնայողություններ գնման գործընթացների արդյունքում, ներդրումային ծրագրի իրականացման մատակարարումների գործընթացների թափանցիկությունն ապահովելու արդյունքում, ինչպես նաև միջին ու վերին օղակներում առկա ստվերային շրջանառության դեմ պայքարելով ահռելի խնայողություն եմ արել, որոնք վերջնարդյունքում դառնալու են շահույթ եւ դրա շահույթը հարկը վճարելով Կարապետյանների ընտանիքը դիվիդենդ է հանելու։